Շարունակել ես մեր հետ աշխատել կամ այդ փողը մինչև իրիկուն իմ մոտ պիտի լինի։ Ես քեզ նորից եմ ասում, որ ես քեզ ոչ մի փող էլ պարտք չեմ։ Դու ոնց որ հիշողության հետ խնդիրներ ունես, հա։ Ես հիշողության հետ խնդիրներ չունեմ, շատ լավ եմ հիշում։ Վերջին անգամ փողը տվեցի ու ասեցի, որ փողը չեմ աշխատել։ Դու այդ ժամանակ տոկոսներն ես ինձ տվել։ Ինչ հասկացա ձեռս արի։ Ինչ տոկոս։ Ինձ պարտքես ընկան, ինչքան որ իմ մոտ աշխատել ես։ Ինչքան գործ որ արել ես, այդքան էլ բարդ ես, հասկացա՞ր։ Պետքան հետ դրակոս։ Սիկրգաս, ամբողջ աշխատես, ամեն այդ բարդի մասին կմոռանամ։ Համար ես որ մի քիչ բարի եմ, քեզ լավ առաջարկեմ ասեմ։ Իմ աշխատելի ծիսի։ Ես ոչ քեզ բարդ չեմ, ոչ էլ քո մոտ աշխատել։ Հասկացա՞ր։ Եթե ես ճանաչի սենց բահեք, հաստատ ձեր մասին ոստիկանից ունեք։ Մորը դուք ինչ կարծիքներ։ Որը սաունը չստացել ես ու մեզ կստացնա։ Յա, ես մենակ չես եկել, հա։ Ձեն։ Մակատան զովա սարավ սաներից է։ Ձենը տարա։ Չէ, ինքն եմ աշխում ստեղից ռատ չեղակ եմ սիտեմ է ձեր որպանոցում ձեզ երկանը հիշել։ Սենց որ նարստը վախնելու ոչ ուման չկա։ Սեն ազդեմարնեին գետին հավասարաստելով որ հինգ ռոպեն էլ աշխատ։ Ինչ։ Ինչ է ճապել։ Ասեմ եթե հասնես հինգ աշվես բախդեր կբերի հարա։ Բայց այսօրվա դեպքերը ընդհանրապես կապ չունի։